Ես կսկսեմ սենց, կլինի short presentation, open source chip design-ի հետ կապված կարճ պրեզենտացիա։ Ես ինքս open source evangelist, այսինքն open source տեխնոլոգիաներ իմացող, դրանց զարգացնող եւ Հայաստանում այդ ամեն ինչը ավելի ընդլայնելու պատակով մարդ եմ։ Իմ կրթությունս ես սկսել եմ engineering, ոնց ասած, Armat-ի լաբորատորիաներից սկզբից 2011 թվականից եւ Instigate, հետո Instigate Robotics, հետո Olymp Engineering National Instruments, այնուհետև Dellink Armenia, որ ինքս Linux Engineering-ի ու Embedded Software Engineering-ի մասնագետ եմ։ Հիմա սկսել եմ նաև chip design-ը, open source chip design։ Okay, հիմա պրեզենտացիան սենց է։ Okay, Այս շատ կարճ ես կպատմեմ ինչ ենք անում։ Open source chip design in Armenia։ Եվրոպական համալսարանում սարքել ենք լաբորատորիա, որտեղ ինքը լրիվ Linux Arm տեխնոլոգիաները ու open source տեխնոլոգիաներով նաև երեք խոսացել ենք նաև Xilinx AMD ընկերության հետ, որ իրանք կան մասնակցեն այդ լաբորատորիայում եւ դառնա FPGA լաբորատորիա եւս, այսինքն այնտեղ ստեղծվելու է Xilinx Academy program։ Հուլիս ամսվա մեջ այդ լաբորատորիայում կազմակերպելու ամառային դպրոց Summer School բաց ճարտարագիտություն, այսինքն Open Engineering, իսկ այս տարի երևի նոյեմբերի 14-ին կլինի առաջի Հայաստանում Open Source Technology Symposium-ը գիտությունների ակադեմիայում։ Այս նախնական ինֆորմացիա ինչ բանա կատարվելու։ Հա։ Event-ային մասը, հա, ընթացքը։ Open source chip design in Armenia։ Նախքին վիճակ, այսինքն chip design-ի հետ կապված ինչ էր կատարվում։ Chip design-ի համար պետք է EDA tool-երը, որոնք որ Synopsys-ը, Cadence-ը եւ Muse ընկերությունները տալիս են, որոնցով դու կարողանաս գործանես եւ կարողանաս նախագծել քո actual microchip-ը։ Գործարանները եղել է TSMC-ն, Global Foundries-ը, Samsung-ը եւ մնացածները, որոնք որ աշխատում են Synopsys-ի, Cadence-ի գործիքների հետ եւ իրանք փակ են։ Իրանք լիցենզիոն են եւ շատ մեծ գին արժեն, որովհետեւ Հայաստանում դու կարողանաս դրանցով գործանես, քեզ շատ մեծ գումար է պետք, սկզբնական ֆինանս, որ դու կարողանաս այդ գործիքները օգտագործելով միկրոչիպեր նախագծես, որը Հայաստանում մինչեւ հիմա անհնար էր վերջերս, մինչեւ production cost-ը տարեկան 750 000-ից 1 միլիոն դոլար է, որովհետեւ լիցենզիաները, մասնագետների տրեյնինգը, աշխատանքների կազմակերպումը, այսինքն որ մի հատ chip design company սարքես Հայաստանում քեզ 750 000-ից 1 միլիոն դոլար փողապեն, որ այդ ամեն ինչը օֆիցիալ գնես, առնես, բերես, դնես, սկսես դրանցով զբաղվել։ Եվ մասնագետները պատրաստես, որտեղ Synopsys-ը ինքը Իրանն է մասնագետներ պատրաստում, Cadence-ը Իրանն է պատրաստում, որը պրակտիկապես անհնար է։ Ինչա փոխվել աշխարհում։ Աշխարհում փոխվել է հետևյալը, որ 2020 թվականից սկսած մոտավորապես գնում է open chip revolution, այսինքն բաց չիպերով, open source տեխնոլոգիաներով չիպերի նախագծում, եւ դա շատ մեծ թափով գնում է առաջ, ինչի համար։ Ստեղծվում է պրոյեկտները Chipyard, Silicon Compiler, Open FPGA, LibreSilicon, eFabless, Zeiss-ը, սրանք բոլորը գործիքներ են, որոնք օգտագործում է open source chip design-ի մեջ եւ հասանելի են GitHub-ում։ Ես դրանք սա ամեն ինչը ցույց կտամ ձեզ։ Google-ը Skywater-ը շատ հետաքրքիր բան է, որ Google-ը մտել է այս գործի մեջ ու բանա բացել վեբսայթ իր developer group-ի մեջ, ոնց որ Android-ը ըտենցել chip design-ի հետ կապված մեծ պորտալ է ու զրոյից սովորացնում է chip design flow-ն ամբողջությամբ open source գործիքներով, որը շատ մեծ հեռանկարային է Հայաստանում այդ ուղղությունը զարգացնելու գործիք, այսինքն այդ ուղղության միջոց օգտագործել, որտեղ Cadence-ի լաբորատորիա Հայաստանում բացել դժվար է, այ Cadence չկա Հայաստանում, կար մի հատ ինչ որ ընկերություն, բայց ինքը փակվել է։ Synopsys-ն է, Synopsys-ը իր ամբիոններն ունի ու իր ուսանողներին է սովորացնում, որը մասնագետները պատրաստում իր համար։ Այսինքն այդ գործիքակազմը, եթե դու ուզում ես ունենաս, դու պետք է լինես համապատասխան ֆակուլտետի ուսանող եւ համապատասխան Synopsys-ում գրանցված, որպես դու կարողանաս գնաս այդ կոմպի դեմը նստես ու դրանով գործանես։ Հարցը ստեղ է, որ դա հասանելի չի ակադեմիական կրթական միջավայրին, դա հասանելի չի։ Open source-ը քեզ թույլ է տալիս այս գործիքակազմը GitHub-ից download անես, Linux միջավայրում ամբողջությամբ setup անես ու դրանցով կարողանաս գործանես։ Skywater-ը, Sandian, DARPA-ն եւ մի հատ էլ կա, դա բանն է, Oak Ridge National Laboratory,
սրանք բոլորը պետական ամերիկյան կազմակերպություններ են, հասկա Skywater-ը ինքը FAB-ա չի պարտադրության, որը բացել է իր PDK-ը, կոչվում է process design kit, եւ այդ process design kit-ը open source-ա։ Ինքը 130 նանոմետր ծեղ process-ով արտադրության process տեխնոլոգիանա, իրեն գրադարաններ ամուսնությամբ բաց են։ Հիմա ես դրանք սաղ ցույց կտամ ձեզ վեբսայթերով, մարդկանցով, ովքեր են contact person-ները, իմ ինձ ընկեր, որոնց հետ ես ուղիղ կապի մեջ եմ, ու LinkedIn-ներ եմ ցույց տալու ձեզ ահակին, որ դուք ճանոթանաք ու այդ community գաղափարը, այսինքն այդ հանրույթ եւ հանրություն գաղափարը առաջանա, էլի open source community։ Так, Միացյալ Նահանգները, ի դեմս Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության սկսել է chip revolution, այսինքն open source chip-երի հեղափոխությունն է գնում, երբ որ միկրոսխեմաները դառնում են բաց կոդով ու ամեն մարդ կարող է իր սեփական միկրոսխեման նախագծի։ Նույնիսկ այսպես պրոյեկտ կա, կոչվում է 0 to ASIC, my Matthew Venna է դիվելոփանում, ես ցույց կտամ իրան, ինքը մեր լավ ընկերն է ու ինքը մեզ օգնում է Հայաստանում հենց այդ chip-երի open source ADA եւ VLSI բանանելու, ներդնելու։ Եվրոպան, Հնդկաստան, Պակիստան, Չինաստան անցնում են open source chip-երով design անելու տեխնոլոգիաներին, սկսած համալսարանից, այսինքն education, governmental university ու industry։ Հաջորդ սլա, որը շատ ռեալիստիկ է Հայաստանում անելու, որովհետև դու պետք չունես միանգամից մեծ փող դամփ անես ու դրա հիման վրա կամպանիա սարքես, commercial գործիքներ առնես։ Սա ռեալիստիկ է։ Ինչի է sense կատարում։ Ինչի է sense կատարում, ճիշտ ասած, դեռ economic mass կա մի քիչ, առաջինը դա transformation bar-ն է, որը որ եթե տեսնեք, բոլոր տեղերը, բոլոր կետերում transformation bar-ը օգտագործվում է։ Transformation-ը առաջի ամենամեծ պատճառը դա աշխարհում մարդկության քանակի շատ լինելն է։ 2025 թվականին ունելու է 9 միլիարդ։ 9 միլիարդ, որից 4-ից 5 միլիարդ ունենալու է smartphone։ Smartphone-ի մեջ առնվազն կա 3 միկրոսխեմա՝ SoC, RAM եւ flash։ Մնացածը սաղ դրա կողքը հավաքվում է Wi-Fi եւ GSM, GPRS, 4G։ Հասկանում եք, այդ 3 միլիարդ, 4 միլիարդ սմարթֆոնը 2-2 տարին մեկ պետք է փոխվի, որտեղ ինքը անդադ մաշվում է։ Ու դրա chip shortage գաղափարը կա, դիֆիցիտ է միկրոսխեմաների արտադրության։ Դրա համար խոշոր այդ բաները, պետությունները եւ պետական կառույցները, ասենք Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը, Հնդկաստանը եւ Չինաստանը կառուցում են նոր գործարաններ։ Ես մենք մեր մասով տենում եմ դեպի ֆրոնտ Եվրոմիությանը, Եվրոմիությունը ունի Եվրոպական Chip Act-ը, European Chip Act-ը կոչվում, որը Ursula von der Leyen-ը, Եվրոմիության ղեկավարն է, ինքը հենց Եվրոմիության, ինքը անձամբ ղեկավարում հենց Եվրոմիությունում chip-երի նախագծման եւ European Chip University Semiconductor Union-ը sovereignty-ա կոչվում։ Ես հիմա ձեզ սայթը ցույց տամ, Եվրոմիության սայթը, որ իրենք ինչ են անում, 20 միլիարդ եվրոյի ներդրում ալ նելու։ Հիմա ցանկությունը կա, որ մենք մասը կազմենք այդ պրոյեկտի ու Հայաստանը գա ֆինանսներ ու Հայաստանը դեպի եվրոպական Եվրոմիության հետ համատեղ այդ ծրագրին մասնակցի։ Այսինքն որ մենք կարողանանք թե ֆինանսը մասը բերենք կրթությունից սկսած մինչև վերջնական արտադրանքի մասնակցություն ունենանք եւ նոր ընկերություններ ձևավորենք։ Տրանսֆորմացիաներ բիզնես մոդելի մեջ, այսինքն corporate oriented business model-ից անցումա community oriented business model-ի։ Մարքեթինգ եւ վաճառքը նույնպես տրանսֆորմացիա մենեջմենթի համակարգի մեջ, այսինքն centralized, կենտրոնացված vertical management oriented-ից անցումա կատարում real life engineers network, այսինքն քեզ պետք չի որ դու բերես մենեջերներ մի հատ օֆիսի մեջ լցնես, կարծում գալստուկներով նստեն ու չգիտեմ ինչով զբաղվեն։ Կան ցանց LinkedIn, GitHub, հատուկ սոցցանցեր, Slack եւ այլն գրուպաներ, որոնք այդ աշխատում են ու հենց engineer-ներ, որոնք իրենք իրենց գործերը publish են անում։ Ու ստեղ խնդիրը առաջանում հաջորդ քայլը transformation working environment, այսինքն company organization or management HR accounting office worker-ը to self-managed expertise service, այսինքն դու չես դառնում ինչ որ մի հիմնարկի աշխատող ու սաղ կյանքդ մինչև կյանքիդ վերջը թոշակդ այդ կամպանիայում աշխատես։ Այդպիսի բան էլ չկա։ Փոփոխությունը տեղի ունենում 2-ից 3 տարիա մի կամպանիայում աշխատելու մաքսիմում ժամկետը։ Հին ձևը, մեծ կորպորատիվ այդ ձևը, մեծ շենք սարքել, մարդիկ բերել լցնել, տրաֆիկ, այսինքն պարկովկեք սարքել, իրանց հիպոթեկով տներ ապավել, այդ ամենը չի ելնելու։ Այդ ամենը չէ ձեռք չի տալի, շատ թանկ է ու մեծ փող է պահանջում, մեծ փող միանգամից ոչ մեկ տես չի դնում, որտեղ շատ արագ է փոխվում ամեն ինչը, ու դու խնդիր ունես այդ փողը հետ բերելու, այսինքն այդ դրա բանը ռիկ ինքամի ժամկետը երկար մեծ շրջապտույտը մեծանում է, քո ներդրումից մինչև հետադարձ ստացված արդյունքը, դա 5 տարի է, 5 տարվա մեջ տեխնոլոգիան այնքան է փոխվում, որ դառնում է անիմաստ։
ու խնդիր կա, որ դու կարողանաս շատ արագ անես։ Դրա համար դու պետք է աշխատես փոքր թիմերով, դրան կոչվում անգլերեն task force, այսինքն հենց այդպիսի գրուպաներ։ Ամենամեծ օրինակը էտի WhatsApp-ի թիմն է, որ 5-ից 7 հոգի էին ու կարողացան ստեղծել մի հատ product, որը որ Facebook-ը հսկայական մեծ փողով առավ։ Այսինքն իրենք հենց իրենք ոնց որ expert level group բանեն, թիմ են, որոնք բոլորը իրար մեջ sharing են անում, ամբողջ գործը տիրապետում են եւ չկա աշխատանքի ատոմիկ բաժանում։ Այստեղ շատ կարեւոր է Հայաստանի համալսարաններում ատոմիկ բաժանումը, այսինքն ռադիոէլեկտրոնիկան չգիտի ինչ անում, chip design-ը չգիտի ինչ անում software-ները եւ այլ, իրենք բոլորը կիսատ այրած գիտելիքը։ Իրանք պետք է դու հավաքես այդքան ամեն բաժնից մասնագետ, որ դու կարողանաս լրացնել քո աշխատ պրոյեկտը տանես։ Իսկ outsource nature-ը, որը որ Հայաստանում պրոյեկտների մեծ մասը outsource-ա, դու չես կարող աշխատատեղերը շատ բացես, որովհետև դու էժանության վրա ես գնում, այսինքն դու Silicon Valley-ի գների համեմատ էժան ոնց որ դեմպինգային գինես տալի, որ քեզ չեն կարա մերժեն։ Ու տենցով գալիս է պատվերներ։ Պատվերները գալիս է ու էքսպերտային բաներ է պետք, այսինքն ոչ թե նեղ մասնագիտացված ուղղություն, այլ expertized։ Այստեղ կա transformation working environment, in-person daily work, այսինքն ամեն օր առավոտ 9-ից 6-ը գործի գնալը, փոխում է remote, anywhere, internet based։ Այսինքն դու աշխարհում որտեղ ուզում ես ելի, կպնում ես սերվերին, գործերը տանում ես, դուրս ես գալիս։ Ինտերնետ տեխնոլոգիաները, կոմունիկացիաները, հասանելիությունը, համակարգիչների արագագործությունը եւ իրանց նաչինկայի հզորությունը թույլ է տալիս, որ դու արդեն լինես portable, կոպիտ ասած։ Այսինքն դու կախված չես օֆիսի ինֆրաստրուկտուրայից, օֆիսային աշխարհը փոխվում է եւ պետք չի լինելու դա։ Դա դառնում է network centric, ոնց որ անում է IPAM-ը Հայաստանում։ Ամենամեծ օրինակն է ձեզ IPAM Anywhere-ը, ինչքան մարդ է տունը նստած աշխատում, Upwork, IPAM freelancer, իրանք ցավ աշխատում են այդ հարթակներով։ Կրթական համակարգում ինչ է պետք փոփոխությունը եւ ուր է գնում։ One time formal university professional education, այսինքն միանգամյա մասնագիտացված կրթությունը համալսարանական փոխարինվում է lifelong learning, technological expertise, այսինքն դու ամբողջ կյանքդ այդ տեխնոլոգիայի մեջ սերտիֆիկացվելով քո էքսպերտիզան բարձրացնում ես, այլ ոչ թե միանգամ համալսարան սովորելով դու դառնում ես դրա մասնագետ ու վсё ամեն ինչ գիտես։ Այդպես բան չկա, երբ որ դու ընդունեցիր համալսարան, քո ավարտելու օրը տեխնոլոգիաները փոխվում է։ Ու քո գիտելիքը արդեն ինքնին հին է։ Դուք պետք է անընդհատ սովորեք lifelong learning, սա շատ կարևոր բան է։ Transformation in population and offer consume, ես էս offer consume-ը ես ձևակերպել եմ հայերեն բառերով, ոնց որ ասած պահանջարկ, առաջարկ, այսինքն մարդկանց քանակի փոփոխությունը, քանակի աճը, հիպեր աճը մարդկության վերելա նրան, որ շատ արագ է պետք։ Այստեղ կա sense բառ կոչվում է due to increase of population growth and offer consume changing temp, there is need for rapid response life market, այսինքն արագ արձագանքում կյանքի եւ շուկայի փոփոխություններին։ Մեծ կորպորացիաները չեն կարողանալու մեծ արտադրանքներից բացի, այսինքն մեծականակ mass production, միլիոն, միլիարդ, հա, իրենք խոսքը միլիարդի մասին արդեն խոսում, մի արտադրանքից մի միլիարդ հատ, սրա մասն է, մի միլիարդ հատ, մի միլիարդ unit, մի միլիարդ единица հայերեն ասած sense, հա, իրենք շատ տեղեր չեն կարողանալու գործանել, որտեւ արագ արձագանքելու խնդիր է։ Ուստեղ խոսքը գնում է արդեն փոքր թիմերի մասին, որոնք որ պետքա տեղական լոկալ մարքեթում կարողանան այդ մեծի ստեղծած տեխնոլոգիան կարողանան ոնց որ ասած ինտեգրեն եւ լոկալիզացնեն եղած խնդիրները բավարարելու համար, այսինքն եղած պահանջարկը բավարարելու համար։ Այստեղ ես գրել եմ sense բան, որ life market changes which able to serve only newly growing network centric economical model, այսինքն ցանցային օրիենտացիայով տնտեսական մոդել, երբ որ դու կապվում ես Ճապոնիայից մի հատ տղու հետ, ով որ անում է C++ kernel development, Linux-ի կամ ինչ-որ մի տես մի գործ, ինքանում է այդ կտորը, քեզի ասենք Կանադայից մեկն է օգնում, դու ուստեղ նստած ասենք իրեն hardness նախագծում, գնում ա Չինաստան, դա արտա դրվում ա, պայկայ ալնում ասենք, չգիտեմ, Ռումինիայի գործարանում ասենք, բանի Եվրոսուրքիցի, ու այս ամենը հավաքվում ա ինչ-որ մի հատ ասենք Բուլղարիայում, ու դա վաճառվում ա Կանադայում։ Այսինքն խոսքը սրա մասին ա։ Եվ չկա մի ընկերություն, որ ինքը բոլոր ամեն ինչը բերի ու հումքը ամեն ինչը բերի մտցնի գործարանը, այդ մյուստերից դու զգա վերջնական արտադրանքը։ Ինքը սա դեցենտրալիզացիա է, ամբողջը գնում է network centric։ Եվ նույնիսկ Bottas-ը, Nike-ը, որ արտադրում է, մի թայը մի գործարան արտադրում, մի թայը մի ուրիշ գործարան, դա գալիս է մի հատ տեղ, որտեղ ուպակովկա է արվում։ Իրանք ուղղակի դա դնում են մի յաշիկի մեջ, դա շիփենանում արդեն վերջնական բանին, խանութներին,
այսպես ասած transformation in job division, այսի շատ կարևոր մասը atomic deep level job division-ը գնում է smart tools usage, այսինքն ոչ թե դու մարդուն սովորացնում ես professional նեղ մասնագիտական գիտելիք, այլ օգտագործում ես խելացի գործիքներ, որոնք որ AI enabled են, այսինքն ինքը AI-ը նույնպես network centric է, այսինքն ինքը internet service-ա կոպիտ ասած, ոնց որ Google Plus-ը, որը արդեն AI-ա ու ինքը քեզի օգնում է քո խնդիրները լուծելու, եթե քեզ պետք է ինչ-որ մաթեմատիկական կամ ալգորիթմական խնդիր, որը ոնց որ ասած Stack Overflow-ն կամ ասենք Stack Exchange-ը կամ ասենք հենց Google-ի process-ը, ոչ թե դու typing ես անում, այլ ինքը գործի ընթացքում իմանալով դու ինչ ես անում, այսինքն հիմնարկում արդեն AI-ա դրած մենեջմենտի մեջ։ Ու AI-ը ինքը տեղյակ է դու ինչ պրոյեկտ ես անում, ինքը վերցնում է այդ քո ասած պրոյեկտի մի մասը ինչ գիտելիք անհրաժեշտ, ըստ մարդկանց ուղարկումա, ինքը հետևում է սաղի աշխատանքի process-ին, կոպիտ ասած դառնում է Jarvis։ Այսինքն ինքը գնում է cloud AI սիստեմներ, որպեսզի կարողանա արագ լուծումներ ստեղծի, process-ը կարճացնի։ Եթե մարդ ինչ-որ գիտելիք չգիտի, չունի, չի հասկանում ինչ անի, AI-ը միանգամից search անում, վերում է համապատասխան կտորը, ասում է էսա։ Դա web 3.0-ն ալնելու։ Մենք գնում ենք դեպի web 3.0, Internet of Things ու AI enhanced համակարգեր։ Նույնիսկ smartphone-ը, Siri-ն եւ այլն անցնելու է դրան, եւ սրանք սաղ պահանջում է ավելի խորը ինտեգրացիայի միկրոսխեմաներ։ Այդ ինչ է այս նշանակում, որ տրանզիստորների խոր բանը փոքրությունը շատ մեծանալու է, այսինքն 2 նանոմետրի մասին է խոսքը։ Եվ 2025 թվականից աշխարհը գնում է 2 նանոմետր ցեղ process-ի։ 2 նանոմետրի մեջ հսկայական ալգորիթմներ ա մեջ ելնելու արդեն hardware ալգորիթմներ ալնելու, նեյրոնային ցանցեր մեջ, այդ AI բաներ ալգորիթմներ ալնելու, machine learning-ի ալգորիթմներ, որը արդեն physical chip-ի մեջ ա։ Նույնիսկ հիմա կա արդեն Intel-ը AMD բանին, որ առավ Altera-ին, Intel-ի processor-ի մեջ արդեն FPGA ալնելու։ Ըստ ինքը հենց իր մեջ ունենալու ա FPGA կտոր։ Մեծ փոփոխություններ ալն, շատ մեծ boom ա սպասում հենց semiconductor ու RF-ի մեջ։ Նոր ռադիոյա, նոր ռադիոներա գալու ավելի արագ, ավելի հզոր ու մեծ տեխնոլոգիա, այսինքն շատ bandwidth, մեծ դատաներ ստանալ ուղարկել, ամեն ինչը դառնալու է smart, խելացի, ինքը integrated դառնելու, դու ոնց որ Yandex-ը, Uber-ը եւ մնացած ամեն ինչը այս տրանսֆորմացիան գնում է։ Հա։ Այս ինչա կատարվում, ասենց briefly, հա։ Հիմա ասենք ինչա մենք, ինչ ենք ուզում Հայաստանը, what's needed in to have in Armenia։ Մենք պետք է open source engineering R&D լաբորատորիաներ։ Ինչ է այդ նշանակում open source։ Open source այդ նշանակումն է, որ ամեն ինչը բաց է։ Ինչի՞ է պետք բաց լինի, որտեղ չկա secrets։ Եթե կա գաղտնիք, դու չգիտես ինքը ոնց է աշխատում, դու չես կարա իրան քո ուզած պահին, քո ուզած ձևով փոփոխես։ Այստեղ խնդիր ունենք։ Մյուսը ֆինանսական բաներն է, այստեղ մի քիչ ես այնպես կետերը անեմ նշել, financial organization, որը որ credit union-ի տեսքով կարա ֆինանսավորի open source տեխնոլոգիաների պրոյեկտներ, այսինքն ինքը լինի մի հատ foundation, որը որ open source, հենց free software foundation-ը, որը կա, որը ստեղծել է Richard Stallman-ը, դրա նման կառույց պետք լինի, որը կարողանա open source տեխնոլոգիաները ֆինանսավորի եւ համալսարանական BS, MS ու PhD պրոյեկտներին կարողանա ֆինանս դնի, որ իրենք բանանեն, ակտուալիզացիա, այսինքն ինքը ռեալիզացվի, ինչ որ նյութականացվի, ոչ թե ինքը մնա պրեզենտացիայի տեսքով գիտական աշխատանք, որ հա ես արել եմ, պաշտպանել եմ, այլ ես արել եմ, ես էլ արդյունքը, որ դու գաս product service գաղափարին։ Եվ ամենակարևոր մասը, որ իմ սիրածն է, այդ expert union, այսինքն Armenian open source association, technology education product market եւ strategy specification։ Այդ ինչա նշանակում՝ տեխնոլոգիա, կրթություն, product-ներ եւ շուկա։ Պետք է ստեղծել հայկական open source ասոցիացիա, ես հիմա այդ ուղությամբ աշխատում եմ, որ մենք կարողանանք ունենանք open source տեխնոլոգիաների ասոցիացիա, որը հենց այդ տեխնոլոգիաները կներդնի Հայաստանում, սկսած տեխնոլոգիայի ուսումնասիրությունից, կրթությունից, product-ներ սարքելու մեջ, marketing եւ դրանց ստրատեգիաների, ոնց որ ասես, strategy development group ալնելու ինքը, որոնք մտածում են ստրատեգիա, թե ոնց կարելի open source-ը ներդնել Հայաստանում։ Իսկ բանը ոլորտները agro, industrial, scientific, medical, այսինքն այս հիմնական են 4 ուղություններնա, որ մենք principi Հայաստանը ունի այս ամեն ինչը, հա, ասենք agro-ը ունի, ինչ որ industrial ունի, scientific, medical։ Ուհ։ Հա, հիմա ես սա կան, ես viable product-ն է, հա, հիմա ես ասեմ ձեզ։
design and manufacture in general purpose, հա, այս minimal viable product-ը որ կարելի է Հայաստանում նախագծել, արտադրությունն անում է Skywater գործարանը, որը Ամերիկայում է գտնվում եւ իր open source PDK-ը բաց է Sky 130 տեխնոլոգիան։ Ես հեսա դա ցույց կտամ գործարանի site-ն էլ, այնտեղ Google-ի հետ համատեղ են իրականում այդ project-ը մանրամասն ես դες ցույց կտամ։ Այստեղ 90M-ի սպեցիֆիկացիայով ոնց որ ասած բան, այս իմ general բանն է ոնց որ ասած spec-ն է, որ ինքը մոտավորապես ինչ կարգի միկրոպրոցեսոր, միկրոչիպ պետք է լինի, այստեղ ես մենակ չեմ ավելացրել RF մասը, որպեսզի լինի նաև RF LoRa կամ Sigfox, այսինքն ռադիո, որոնք որ մեջը ինքը հենց միկրոսխեման, ինքան պրոցեսորը, որ դու general միկրոկոնտրոլերը, հա, ոնց որ ասենք Atmel-ի, չգիտեմ, Arduino-ն կամ մի քիչ ավելի եթե ցանոթ եք STM32-ները կա, դրանց նման միկրոկոնտրոլեր, մի քիչ հզոր, որ վրան կարա embedded Linux աշխատի, պլյուս ունեն նաև ինքը հետը ռադիո, այսինքն RF մոդուլ, որ իր հետ ինտեգրված է, ոչ թե երկու հատ չիպ, այլ all in one։ Ստեղ իր սպեցիֆիկացիանը դա կարա կարդակ։ Նայրի OS, ասենք embedded Linux-ը սիսարքելը հեշտ է, խոսքը այս product-ի մասին է, որը մենք կարող ենք արտադրենք ամբողջությամբ այդ Sky 100 Skywater գործարանում օգտագործելով Sky 130 տեխնոլոգիան։ Այ այս սայա, եթե ես Google-եք հիմա, ձեզ լիքը ինֆորմացիա կբերի։ Բայց ես ձեզ ցույց կտամ, հեսա, ես բացա այս սպանս։ Так, հիմա similar projects. Google partners with Skywater and eFabless to enable open source manufacturing of custom ASICs։ Այս իր հարցի պատասխանն է։ Այստեղ site-ն է հենց Skywater-ի գործարանը, այս site-ն է, որտեղ ինքը ցույց է տալիս, թե ինչ է այդ ամեն ինչը, ոնց է արվում, ինչ process է եւ ոնց է Google-ը ֆինանսավորում չիպերի արտադրություն։ Google-ը ֆինանսավորում, ասում է դու ինձ design բեր, ես քո design-ը արտադրեմ։ Ու design-ը տալնի open source, արտադրանքը տալ open source, ես փողը տալիս եմ։ Այսպես բան անում Google-ը։ eFabless-ը ինքը մի հատ տեղ է, որտեղ հավաքվում է շատ մեծ քանակի բաներ, chip design-ի ֆայլեր, թե բան, պրոյեկտները հավաքում, ռադիո, memory-ներ, RAM եւ այլ եւ այլն, այսինքն այդտեղ հավաքվում է հսկայական քանակի, ոնց որ ասած, IP-ներ կոչվածը, որը որ intellectual property, բայց open source։ Այստեղ հարցերն է, так, հիմա ես ձեզ ցույց տամ այն ինչը, ահա, так, ես իմ գործիտերի աշխատանքային կոմպն է, դրա համար կներեք թափթփացության համար, հա, պրոստը թաբերը շատ-շատ է, հա, так, հիմա անցնենք ինչը, Skywater, Google, так, ես first Google sponsored MPV shuttle program, էսի շատերին հետարքրող բանը, Shuttle program ինչա MPV-ն նշանակում է multi project wafer, այսինքն ինքը wafer-ը սարքել, wafer-ը դա սիլիկոնի բալվանկա կոչվածնա, որի վրա այդ լիտոգրաֆիայի միջոցով աճացվում է միկրոսխեմաները։ Ինքը սովորաբար մի wafer-ը ինքը ունենում է մի տիպի միկրոսխեմա։ Հիմա ես ձեզ ցույց տամ wafer-ն ինչա, եթե briefly ինքը sense բանա։ Այս wafer-ն է։ Այ այս է wafer-ը։ Հեսա, այս սրանք հիմա Skywater-ը սարքել է sense wafer-ի տեխնոլոգիա։ Այստեղ pointer կա, is it այսա։ Okay։ Ինքը սարքել է ուրեմն wafer, որտեղ որ դու կարաս ամեն մի հատը սրա մի միկրոսխեմա է։ Սովորաբար արտադրության մեջ, ասենք TSMC-ին, Global GF-ը, Global Foundries-ը եւ Samsung-ը, ասենք այդ խոշորները, իրանք մի wafer-ը մենակ մի հատ պրոյեկտ է, այսինքն մի նույն սերիայի չիպն է։ Skywater-ը Google-ի հետ նախագծել է multi project wafer, այսինքն կարա 5 հատ լինի ռադիո, 4 հատ լինի պրոցեսոր, այս մեկը այս մյուս պրոյեկտն է, այս մեկը այս մյուս պրոյեկտն է, ու իրանք տարբեր պրոյեկտներով multi project wafer, որ իրանք միանգամից աճացնում են, բայց ոչ թե բոլորը նույնն է, այլ 5, 7, 10, 15, 20 հատ կարան տարբեր լինեն։ Այս տեխնոլոգիան նոր է, multi project wafer, որը Google-ը ֆինանսավորում է ամբողջությամբ այդ դրանց արտադրությունը։ Skywater գործարանը պատկանում է Միացյալ Նահանգների կառավարությանը, պաշտպանության նախարարությանն է, սեփականությունն է Skywater-ը, դա Ամերիկայի պետությունն է։ Եվ Ամերիկայի պետությունը ցածել է chip արտադրության տեխնոլոգիան եւ այդ open source ուղղությունը ինքը հսկայական փողադնում ու առաջատանում։ Այդ ես չեմ, ամերիկանը։ Հա։ Հա, ուզում ասեմ, դի Հայաստան, մենք պիտի պրոստը մասը կազմենք այդ ամեն ինչի։ Так, այստեղ 40 open source community submitted designs, Google, Skywater, eFabless։ Այս անցյալ տարվա ապրիլի 6, Skywater Technology Trust, այս site-ը, այս mass, այս edge-ը, հեսա Sky 130 process-նա, որը որ ինքը GitHub-ն է, այստեղ էսա բերելու, հեսա ինքը լրիվ բաց է, ու դու կարաք իրան քաշեք, իրամեջ նայեք ամբողջ գրադարանները, հա,
Ու ոնց է ինքը բանալվում, կապվում chip design flow-ի հետ, FOSS 130 nanometer production PDK։ Սա այն աղնա, որը որ պետքա, որ դու մտնես զավոդի դուռը։ Այսինքն զավոդը TSMC-ին եւ բանը Global Foundries-ը, Samsung-ը էսի փակ են պահում, ու հետի փող արժի։ Synopsys-ը իրանցից էտի առնում է, դրա հիմնան վրա design անում logic cell-երը եւ այդ logic cell-երով արդեն գնում է որպես library, որպեսի chip design company-ները, ոնց օրինակ Xilinx-նա, կարողանան իրաց chip-երը design անեն։ Նույնը անում է մոտարպես Cadence-ը։ Հիմա այս ամեն ինչը open source-ա ու այս ամեն ինչի մեջքին կանգնած է Google-ն ու Ամերիկայի կառավարությունը։ Հիմա թող իրեն կանան թփրտան։ Այս է հարցը։ Հա։ Ինչ է։ Խնդիրը այն է, որ այդ մեծ կամպանիաները դանդաղ արհեստական դանդաղացնում են արտադրությունը, ստեղծում են արհեստական դիֆիցիտներ եւ ազդում են շուկայի գների վրա։ Դա ստեղծում է մոնոպոլիա։ Այդի semiconductor mafia-ի պես մի հատ բան է դառնում, սինդիկատ։ Ես դրան տենց եմ ասում։ Semiconductor սինդիկատ, որ ասենք Raspberry Pi-ը $35 էր, հիմա $140-ը։ Ինչի՞ թե Broadcom-ը SoC-ների գները հանել է, որտեղ իր արտադրանքի բանը TSMC-ում ըրծել է բան այդ կոչումը հարկից ազատված, ոնց որ ինքը ստացել է թեթևացում, հա, արտադրության գների դիսկոնտ արտադրական, էդի անցել է իր ժամկետը, ինքը սկսել է արդեն վճարել իրական իր գինը, ու իրական Raspberry Pi-ի գինը էդի $140 է։ Ինքը այդքան էլ պտի լինի, որտեղ Broadcom-ի դիզայները այդ արժեն։ Ինքը Raspberry Pi-ի վրա կիրառվող SoC-ին էդի next generation, այսինքն հաջորդ պակալենիայի Philips-ի smart TV-ների SoC-ն է։ Ուղղակի ինքը թեստի, ոնց որ իր վրա մի հատ թեստ են անում, հետո դրա հաջորդ վերսիան արդեն գնում է Philips-ի տելևիզորների մեջ, smart TV-ների մեջ։ Դրա համար է այտենց, այսինքն այնտեղ շատ մեծ ինքը փակ ուղղությունն է։ Ու դու դաժ եթե փողը տալիս ես, փոքր ընկերություններն իրանք բավական բան այդտեղ չեն դնում։ Իրանք ջղայնացել են, ասել են մենք պետք է բան։ Ես չգիտեմ այդ դրդապատճառները։ Ես նայում եմ ոնց որ ինչա կատարվում, բայց թե այնտեղ decision maker-ները ովքեր են, ես ամերիկայինը չգիտեմ։ Ես involved եմ Եվրոմիությանը։ Ես գիտեմ եվրոպականում ինչա մոտավորապես, ինչ կա, ինչ ուրա գնում, ինչ մարտիկ են։ Ովքեր են, ես իրենց հետ կապ ունեմ, եթե չունեմ, մարդ կա, որը կա կապի իր հետ։ Այս է թեման։ Գերմանիայում Դրեսդենում կա IHP գործարանը, ես էլ LinkedIn-ով բանով ցույց կտամ, ինքը հեսա բացելու է իր PDK-ը, այսինքն Եվրոմիությունը իր chip act-ի շրջանակներում ունենալու է նաև open source chip design-ի ամբողջ stack-ը։ Արտած սկսած նախագծումից մինչև արտադրություն test verification։ Հիմա արտնախը մենք արտադրություն չենք կարող ունենալ Հայաստանում, դա դժվար է կազմակերպել, բայց նախագծային աշխատանքը chip design եւ test verification վերջի կտորը մենք կարող ունենանք։ Պլյուս դրանից հետո գալիս է արդեն board support package-ներ, այսինքն իրեն software-ը սարքել, որպեսզի դա usable դառնա, driver level development։ Ստեն 130 նանոմետրանոց չիպեր, ես դες հիմա ցույց տամ 5 GHz ռադիո։ Որը ես դիզայներած 130 նանոյով, դու ինչ ուզես դիզայն անես, 130 նանոն իհարկե խոշոր է, ասենք այսօրվա 5-7 նանոմետրի, 2 նանոմետրի հետ կապ համեմատած, բայց հաշվի առեք, որ Intel Core 2 Quad processor-ը, Intel-ի Core 2 Quad-ը, ինչև i3-ը, i Core-երը, ինքը 180 նանոմետր է։ Ես հիմա հեսա ցույց կտամ ձեզ նանոմետրաժով, որից ինչքան է արտադրվել, որը ինչ նանոմետրաժով է արտադրվել։ Այսինքն general processor-ը արտադրվել, որը որ 180 նանոմետր է։ Հիմա 130-ով դու հաստատ SoC-ի կարաս նախագծես։ FPGA-ի չլինի, բայց SoC-ի կլինի։ Հիմա գնանք, ինչը վերաբերվում է slide-ի այդ iFabless-ը ձեզ ցույց տամ պրոյեկտը։ iFabless, հա, iFabless-ը ինքը սարքում է, ինքը ոնց որ ասած GitHub-ը լինի, բայց ոչ թե source code-ի GitHub, այլ project-ների GitHub, որտեղ դու ամբողջությամբ ստանում ես chip design-ի սա գործիքակազմը ու ըստեղ ընկերություններն են, որոնք որ այդ ուղությամբ աշխատում են։ Նույնիսկ ARM-ն ամտե, նույն էս վերջերս հաստատ։ Հա, ես ARM-ը չեմ սիրում, ինքը closed-ն է։ Հա, it's the closed-ն։ Startups Universities։ Հիմա այստեղ իրանք ունեն, որ այստեղ բացատրվում է այդ ամեն ինչը, որ ինչա կատարվում, University Optimized ու Wafer-ը, iFabless-ը հսկայական գործ անում, այսինքն ինքը full open source reference design, այս է զավոդ, այսի Wafer-ն է։ Այս EDA tool-երն են, որ ու design flow-ն, silicon bring up and tests։
Այդ այս բաները մենք կարանք անենք, մենք Զավոտ Հայաստանում չենք կարող ունենանք, բայց եթե մենք կարողանանք այս սկիզբն ու վերջը ապահովենք, այդ ահագին մեծ բանն է, որ EDA-ն ու VLSI-ը Հայաստանում ուժեղ զարգանա։ Բայց դրա համար մենք պետք է critical mass-ի խնդիր ունենք, այսինքն մի գտալ մածունով մի վաննաթան չես սարքի։ Պետք է դու կարողանաս շատ մարդկանց հավաքես, որ դա բերի այնպիսի գործեր արդեն բերես, որ արդեն թափ է հավաքվում ու դու մասնագիտական critical mass-ը քեզ բերում է գիտելիքի այնպիսի ակումուլյացիայի փորձառության եւ արագ այդ ամեն ինչը ոնց որ ասած implement անել մարդկանց մեջ, skill-եր growth անել մարդկանց մեջ, որը թույլ կտա այս աշխարհքից մեջ, այսինքն EDA-ի VLSI-ի մեջ մտնել ու տեղ զբաղացնել, որը նոր ձևավորվող աշխարհ է, այսինքն open source EDA-ը, open source chip design-ը։ Հիմա ինչը վերաբերում է մյուս կտորին։ Մյուս կտորը իրենից ներկայացնում է բանը RISC-V-ը, որը որ ինքը open source ISA-ն է, ինչը իրենից ներկայացնում RISC-V open source standard instruction set architecture, որը իմաստ այնն է, որ ինքը փոխարինի ARM-ին։ Ինքը ամբողջությամբ 32 bit, 64 bit ու 128 bit մաքուր instruction set է։ Այսինքն ինքը ունի legacy code։ Legacy code-ը էտի այնա, որ դու քո նախորդ վերսիան միկրոսխեմայի assembler-ը, ասենք 16 bit-ը, դու մի քիչ implement բան ես անում, ոնց որ սավմից ծիմ ինքը backward գալիս է որպես ժառանգություն քո նոր միկրոսխեմայի մեջ։ RISC-V-ը չունի legacy code, ARM-ը ունի։ ARM-ը ստեղծվել է 16 bit, հետո դարել է 64 bit, բայց իր սա 16 bit-ի assembler-ական այդ սա կոմանդաները եղած 64 bit-ի մեջ կա, դրանով միկրոսխեման ուռում է։ Եթե մենք ասենք նորայրը Չիլինգարյան, ինքը անվանում է ճարպ, այսինքն իր մեջ ճարպ է, ինքը չաղանում է անիմաստ միկրո անիմաստ հրամանները հավաքվում, որոնք որ հիմնականում չեն օգտագործվում, կոմպիլատորը որ կոդը գեներացնում է, ինքը գեներացնում է չաղ կոդ, այսինքն այդ կոդի մեջ ահագին բաներ, assembler-ային կտորներ կարա պետք չգա, բայց ինքը պետք է լինի, որպեսզի ապահովի այդ backward-ը։ Ստեղ տեսնում եք բոլոր ARM-ը, սրանք ARM-եր են, Raspberry Pi-ը, այս ASUS-ի Thinkerboard-ն է, որի մեջ ROG-chip-ի processor-ը ASUS-ի է դրած, այս Beagle-ն է, Beagleboard Black-ը, սրանք բոլորը ARM տեխնոլոգիաներ են եւ բանանա Pi-ը, որը նույնպես ARM-ի հիման վրա է, այս բանանա Pi board-երը, սրանք վերջում դուք գա կարաք նայեք ավելի մանրամասն։ Բայց այստեղ կա մի հատ մեկը, որը իմ սիրածն է ու մենք իրան այսօր աշխատացնելու ենք, ինքը 3 max-ային բաց թողե, շնորհակալություն Instigate-ին դրա համար, հենց Վահագն Պողոսյանին, այս բանանա Pi-ի միջոցով գնված RISC-V առաջի open source board-ն է, որ մարդիկ սովորական անհատները կարող են իրենց թույլ տան առնել, ինքը թանկ է, արժի մոտավորապես $170-ից $200, բայց ինքը լրիվ open source-ա ու իր վրա ինքը 4 GB RAM-ա ու SD քարտով է բութելնում, flash չկա, որտեղ flash հիշողությունը eMMC flash տեխնոլոգիան ինքը փակ է ու իր driver-ները blob են, դրան կոչվում է blob, այսինքն ինքը binary արդեն build արած է ու Linux-ի kernel-ի մեջ ինքը պրոստը զագրուցկա load-ը ալնում, դու source code-ը չես տենում, frequency-ները չես կարա փոխես, իր հետ չես կարա աշխատացնես, այնպես ոնց որ դու ուզում ես։ Հիմա էսի blob free-ա, կոչվում է open source, ինքը complete open source-ը, RISC-V-ը էս լոգոնա, հենա իր լոգոնը, RISC-V-ը, RISC-V-ի պատմությունը հետևյալն է, որ իրան ստեղծել են 2010 թվականից Կրստե Ասանովիկը, Էնդրյու Վատերմանը ու Յուն Սուպլին, 3 հոգի, Բերկլիի, Կալիֆոռնիայի համալսարանում RISC-երի արխիտեկտուրայի հիման վրա ստեղծեցին RISC-V, 5-րդ պակալենյայի RISC-ը, որը որ մաքուր 3 բաների այդ արխիտեկտուրաների 3 բան բիտերի 3 բիտանոց արխիտեկտուրաների սպորտ հանում, այսինքն 32 բիտ, 64 բիտ եւ 128 բիտ։ Մենք այսօր այս բորդը աշխատացնելու ենք, ես ակնդեմ Linux-ը ինքը դաունլոդանի ու որ հետո դամփանենք SD քարտի վրա ու իրան միացնենք։ Դա ինչը վերաբերում է chip design flow-ին։ Հիմա անցնեմ ես դրան։ RISC-V-ին մենք անդրադառնանք հենց կոնկրետ պլատան աշխատել։ Այս պլատը նոր է ու հենց էսի հենց այսօր աշխատացնելու ենք, պաշկեն երեգեն բաց է։ Հենց կոնկրետ թազա են ասում զավոդից հելած։ Հա, open lane-ը, հա, ես ձեզ ցույց տամ ամենակարևորը։ Նախ մի հատ Tim Ansel-ի հետ ծանոթանանք, ինքը մի հատ տղա է, որ աշխատում է Google-ում, այս ինքը չի, Tim Ansel, այսա, այս ինքն է, հա, այս էկրանը չի երևում նորմալ, հա, այս ինքն է, մենք իրար հետ ընկեր ենք, շատ լավ connection-ների մեջ ենք, ինքը ավստրալացի տղա է, ինքը անձամբ պատասխանատու է Google-ում հենց open source PDK-ի, այսինքն Skywater-ի հետ աշխատանքի պրոյեկտի ղեկավարն է,
ու ինքը անձամբ է այդ մենեջանում, այդ ամբողջ open source chip design-ի flow-ն եւ դրա գրադարանների development-ը։ Թիմ Անսելը ինքը ունի մի հատ վիդեո ունի, հիմա ես Google-ը ես print screen-ը լավ, հա։ Հա։ Դա Թիմ Անսել open PDK FSIC, այս FSIC-ը free silicon-ն է։ Ահա, էսա, FOSI dial-up։ Ուրեմն, ստեղ այս YouTube-ի իր live session-ն է, որտեղ ինքը բացատրում է ինչա պակասում։ Այսինքն, այս ASIC design անելուց կա EDA tool-երի մասը, տեսեք, կանաչով նշված այն, որը open source-ա, կարմիրով նշված այն, որը փակ է։ Ինքը ստեղ բացատրում է, թե ինչ փոփոխություն տեղի ունեցավ եւ ոնց է գալիս մի վիճակ, այս audio-ն կա։ Audio-ն լավ է կանջատեմ։ Free Silicon Conference, Skywater Open PDK, ինքը ստեղ link-ը պետք է լինի։ Так, մի վարկյան, Metro, Access Software Development Portfolio, FOSI Foundation. Այս FOSI Foundation-ում ինքը այս վիդեոն դրած է ու ինքը ցույց է տալիս, թե ոնց է այդ ամեն ինչը արվել, Google-ում ոնց որ իմպլեմենտ արվել ու ինչն է այդ ամեն բանը։ Open PDK Sky 130 Open PDK Esa, aha, esa. Aha, es site-na. Read docs-i, GitHub, code research, FOSI glossary index եւ այլն, այսինքն հիմա ես կուզեմ այդ, հա, ես ունեմ download-ներից մեջ, հա։ Ահա։ Download-ն մեջ։ Ունեմ։ Так։ Այսինքն դիզայն լավ, ստեղ նայեք։ Ես հիմա ասենց արագ-արագ վերով կանցնենք, ինչքանը անց։ Հեսա պրծնում եմ։ Հա։ Շատ կարճ է ժամկետը, բայց պետք է արագ գցնել։ Open lane-ը։ Այստեղ ինքը բացատրում է Silicon Compiler-ը։ Այս Sky 130-ն է։ Այս Sky 130-ի ցեղ process-ն է, այսինքն իրենց թակը, որ ինքը այդ 130 նանոմետր տրանզիստորը իր ամբողջ դիոդ, մնացած բոլոր անալոգային power unit-ով, որը որ ապահովում է այդ մի տրանզիստորի, մի unit-ի աշխատանքը, իր capacitor եւ այլն, այսինքն այս իրենց թակն է։ Հետո ասում են ցեղ process կամ այդ տրանզիստոր էսի նկատի ունեն։ Ինքը մի հատ տրանզիստոր չի, ինքը մի հատ bunch of semiconductor devices, այսինքն շատ սարքեր է իր հետ կապված, իր power unit-ը, իր այդ բան surge control-ը, այսինքն կարճ միացման, որ հանկարծ ինքը bunch տա, եթե տեսնում եք, ստեղ այս սրանք օրինակ կոնդենսատորներն են, IC capacitor, semiconductor։ Սրանք semiconductor capacitor-ներ են, այս երկուսը, որոնք որ ապահովում է այդ իր լիցքերի եւ մնացած աշխատանքի իր, դա կոչվում է SPICE մոդելը։ SPICE-ը հենց այդ տրանզիստորի տեխնոլոգիայի մոդելն է եւ դրա սիմուլատորներ կան։ SPICE-ը Berkeley-ն է ստեղծել, ինքը open source-ա եւ կա SPICE սիմուլատորներ, որտեղ տրանզիստորի հենց խարակտերիստիկաները դու կարաս սիմուլյացիան ես։ Ահա։ Բայց մի հատ լավ նկար կար, որը ես կուզեմ, որ դուք տեսնաք։ Այսինքն մի լավ երկարը։ Ահա։ Ահա։ Так. Դա էսա։ Էս բաննա
Flow-ն, C++ tooling for x86, EDA tooling ecosystem։ Տեսեք, ստե VHDL, Verilog system, Verilog, hardware description language-ներն է, հետո գալիս է բանը, synthesis tool-ը, որը որ հետո գեներացնում է ASIC կամ FPGA, կամ verification testing simulation, այսինքն նայած ոնց է։ Flow-ն հետեւյալն է, որ կա այս է compile-ը, compile process-ը, որը ոնց էս գեներացնում FPGA-ի համար, FPGA backend-ը եւ ASIC-ի համար ASIC backend-ը, ASIC-ին GDS ֆայլերն է։ Տեսեք, այնտեղ կա GDS ֆայլեր։ GDS ֆայլերը հենց արդեն գործարանի tape-out ֆայլերն է, որը որ զավոդը վերցնում է, որ արդեն աճացնի կրիստալը։ Սրա կա ASIC tool-երը, how to make an ASIC, ահա։ Այ հիմա էս կանաչա բոլորը։ Հիմա PDK-ը էդի այն հիմնական տրանզիստոր library-ն է, որը որ դու include ես անում քո գործի մեջ, քո project-ի մեջ, այսինքն քո microchip-ի նախագծման process-ի մեջ, որպես ինքը ըստ դրա synthesis անի ու գեներացնի քո վերջնական GDS-երը, արդեն այդ տրանզիստոր technology-ի PDK-ի ստանդարտների, заводի ստանդարտների համապատասխան։ Այսինքն chip design-ը իրենց ներկայացնում մոտավորապես S ավելի մանրամասն, ասենք երկար թեմա է, դա շատ կտորներ կան դե հսկայական ու դրանց խոսալը երկար։ Հիմա ես դες ցույց տամ ինչ է open lane-ը։ Open lane։ Հա, open lane-ը ինքը open road project, որը որ ցույլա տալիս chip նախագծել։ Ինքը chip design tool-ն է, որ ամբողջությամբ օգտագործվում է, open source բաներ։ Իրա ամբողջ flow-ն ստեղ նկարագրված է։ Տեսեք ինչեր է պետք ու ոնց ես կարողանում դա deploy անես։ Այս սաղ բաց է։ Ու կարակ դու քաշեք օգտագործեք։ Բացի սրանից կա chip yard-ը։ Chip yard։ Հեսա, որը UC Berkeley ռազմաբոտկենն է, հենց իրանց developer-ած, chip yard-ը ինք համոչեմ chip yard framework, ուստեղ մանրամասն բացատրում է փոփոխությունները agile development chisel based system on chip։ Ինքը նախտեսված է հենց system on chip-եր նախագծելու համար RISC-V-ով։ Այսինքն RISC-V-ը նույնպես open source architecture-ա ու իրանով հավաքվում է արդեն processor, ոնց որ այս board-ի վրա է։ Այս արդեն կամսկանց մոտենում եմ այս board-ին, ավելի լավ է մենք մի հատ բան անենք, այդ կոնվերտերը չեղավ, ովքեր են պատասխանատներից այդ կազմակերպիչներից, VGA 700-ը վաստին կոնվերտեր պետք է բերեն։ Հա, դա հիմա ձեզ ցույց տամ OpenFPGA-ը, OpenFPGA-ը ինքը project-ն է, որը որ ինքը աշխատում է, այս արդեն OpenFPGA-ը նախատեսված է FPGA development-ի համար։ Հա, էսի երկար HDMI-ա, չէ, էսի չէ, որ VGA HDMI կոնվերտերը լինի։ Հա, որ էս HDMI-ը ես միացնեմ, ստեղից VGA դուրս գա, իրան VGA դարձնեմ։ Հա, դա չի։ Так, OpenFPGA ինքը overdriving FPGA framework-ը, first open source FPGA IP generator։ Սա ավելի շատ FPGA developer-ների համար է։ Բացի սրանից կա ամենաիմ սիրած բանը, որը ես էսրանով դու դիզայն ես անում FPGA-ի։ Այսինքն քեզ էլի chip design tool-ա, բայց ինքը framework-ա, որով դու դիզայն ես անում, սինթեզում ես FPGA-ը։ Կա ավելի հետաքրքիր project, որը F4PGA-ն է կոչվում, այստեղ սա ասես հապաղումները կներեք ինձ դրա համար, բայց դե ես չեմ հնարավոր։ F4PGA-ը արդեն թույլ է տալիս քեզ, որպեսզի դու կարողանաս առանց կոմերցիոն գործիքների FPGA-ների ծրագրավորում անես։ Այսի Xilinx-ի կողմից ու DigiLand ընկերության արտադրյալ Zibo board-ն է, որը official development board-ն է, հենց ուսանողական university grade application-ներ սարքելու։ Իր վրա Zinc-ը օգտագործում, որը այս ինքը all programmable-ա, այսինքն իր մի կեսը ARM-ա, մյուս կեսը FPGA-ա, RTX 7։ Ինքը կոչվում է MPSoC։ Հա։ Okay. Հա։ Լավ, հիմա անցնենք սրան, այս արդեն կարող մոտենանք նայեք իրան։ Հա։ Okay. Կարող եք մոտենալ, հենց այս մոտ 5 րոպե մնացա, այդ էլ ցույց տալի։ Հա։ Հա, հիմա կարող եք մոտենալ, արդեն պլատաները նայեք, կոնկրետ է շփվեք, հենց live, ինքը live workshop-ա։ Ես դա ցույց տալիս եմ, ինչ որ ոնց որ ասած, այսա, ես սրա աշխատասներն եք, ուզեմ ես վաղը 15 րոպեանոց վերցնեմ, իրան Linux-ը ցույց տամ, արդեն կոնկրետ DSI HDMI ունի, ինքը HDMI-ը USB 3-ներն է, այս TAR5-ը իր մեջ RISC-V-ա dual core, 4 GB RAM-ա ու SD card։ Իր Wi-Fi-ով։ Սա լրիվ standalone board-ա։ Էսի well-known Raspberry Pi-նա, որը Zibil-ա։ Էս նրանք ոչինչ, էսի ROG chip-նա չինացիներն են, էլ ինչ կարծե։ Հա, էսի Zibon, ինքը Zinc-ը
zinc board-ը։ Հա։ Կարող եք վերցնել նայեք։ Էսի իմ ֆլագմանն է։ Ես ասում եմ Risk 5-ի։ Հա, խնդրեմ։ Ես Star 5-ի spec-ն է, չեմ նայել ճիշտ ասած, բայց դա կարելի է նայել, ինքը open-ն է։ Հա։ Բան իր performance-ը ոնց կլինի։ 1.6, եթե benchmarking անելու եմ համատած Raspberry Pi-ի հետ ու հասկանամ, ասեն։ GitHub։ GitHub։ Հա։